Ողջույն, սիրելի գործընկերուհիներ, մի փոքր մտորում էի, որոշեցի ձեզ հետ էլ կիսվեմ, մտածում էի անելիքներիս մասին, աշխատանքներիս մասին, պլանավորում էի իմ անելիքներն այսօրվա և առհասարակ մոտակա օրերին, և այսպես մտքովս անցավ, որ շփվեմ մի փոքր ձեզ հետ. Արդյոք պլանավորել եք ձեր անելիքները, եթե չեք պլանավորել, ամպայման պլանավորեք, որովհետև դա շատ հստակ բերելու արդյունք, եթե դուք հստակ ձեզ համար ձեր գործողությունների շարանը պլանավորեք, դուք հաստատ կունենաք արդյունք։ Այդ ասում է մարդ, ով որ ժամանակ ինչ էր պլանավորում, իսկ հիմա արդեն բավականին երկար ժամանակ պլանավորելով հասկանում եմ, ինչքան դա արդյունավետ է։ Առհասարակ աշխատանքները և անելիքները օրվա ընթացքում, իսկ ինչ վերաբերվում է կոնկրետ մեր գործին, շատ-շատ հանդիպում եմ դեպքերի, երբ որ հասնում են մարդիկ մի որոշ ստատուսի, որ մտածում են հեսա ամեն ինչ լավ է լինելու, ու ինչ-ինչ պատճառներով լինում է անկում։ Բիզնեսում անկումներն անխուսափելի են, եթե դուք ուզում եք անել բիզնես, ցանկացած տեսակի բիզնես, կլինի սովորական բիզնես, կլինի մարքեթինգ ցանցային, հա, եթե դուք բիզնես եք անում, դուք պետք է պատրաստ լինեք տարբեր բաներին, որ լինելու են վերելքներ և անկումներ, մարդիկ գնալու են և գան, և դրանից հուսահատվել, ընկճվել, որոշել, որ սա պետք չի անել, կարծում եմ, որ մի փոքր անլուրջ է, որովհետև եթե դուք վարսավիրանոց սկսեք զարգացնել, հա, օրինակի համար կամ մթերային խանութ, ու ինչ-որ մի բան գնա ոչ այնպես, ինչպես որ դուք եք ուզում, շատ ոչ շատ անցյալում վախ մենք ունեցանք շատ մեծ սահմանափակումներ, հա, երբ որ մենք ունեցանք պանդեմիա եւ այլն եւ այլն, այն ժամանակ եթե բոլոր սովորական բիզնես անող մարդիկ թողնեին ու գնային, ինչ կլիներ շուկայում, մենք չենք ունենա խանութներ սովորական, մենք չենք ունենա վարսավիրանոցներ եւ այլն եւ այլն, շատերը փակվեցին ու գնացին, որովհետև հենց այն թույլ տեսակներ մարդկանց, իսկ ուժեղները մնացին ու պայքարեցին, այնպես որ ցանկացած անկում կամ հետ քայլ պետք է ձեզ համար լինի որպես տրամպլին առաջ գնալու, իսկ ցանցային մարքեթինգում առհասարակ մեր բիզնեսում զարգանալու ու աճելու կա երկու գրավական, երկու գաղտնիք, երկու բանալի, ինչպես ուզում եք դա անվանեք։ Առաջինը, դա մշտապես նոր մարդիկ են, այսինքն այսպես թե այնպես ձեր թիմում ցանկացած ստատուսում ձեզ պետք են նոր մարդիկ, և երկրորդը, մշտապես զարգանալ, աճել ու նաստավնիկի հետ այս սենց կապի մեջ լինել, աշխատող գործող զարգացող նաստավնիկի հետ այս սենց կապի մեջ լինել, ձեռքը բաց չթողնել։ Բոլորիդ մաղթում եմ լավ օր, հաջողություն ու մեծ-մեծ վերելքներ, թեկուս թռիչքային տրամպլինով, եթե հիմա մի փոքր հետ եք։